Գինադի Բեկյան, նախ դատարանից ակնկալիքների մասին։ Անկեղծ ասած, ինձ թվում էր, որ գործը պետք է կարճվեր, որովհետև իմ ոչ իրավաբան լինելու հայացքով գործ չկա, այնուամենայնիվ դատարանը որ հակառակ որոշում ընդունեց, որին մենք ստիպած ենք ենթարկվել։ Տիկին Ադիբեկյան, մենք ումունք նախաձեռնության մասին խոսենք, սեպտեմբերի 25-ից ձեր նաև նախաձեռնությունը Արցախահայերի կողքին է, այս օրերին դուք 24 ժամ ռեժիմով փաստորեն աջակցություն եք ցուցաբերում Արցախի մեր հայրենակիցներին, ինչ կներկայացնեք, ինչ արդյունքներ ունեք այս պահին։ Արդյունքների մասին իհարկե դեռ վաղ է խոսել, որովհետև վերջնական հաշիվը դեռ կատարված չի, բայց այս պահին մենք 10,000-ից ավել անձ ենք արդեն սպասարկել։ Նախաձեռնությունը ժամանակին ստեղծվել է 20 թվականին, երբ որ պատերազմից տեղահանված կանայք եւ երեխաները եկել էին Երևան, նրանց էին օգնում, եւ 23 թվականին վերսկսվեց արդեն փորձ հավաքած նախաձեռնությունը եւ միացան արդեն ունեցած նախկին մեխանիզմները, եւ այդ գաղափարի շուրջ հավաքվեցին մենք բոլորս, բոլորին ում դուք գիտեք, մեր շրջապատը, որոնք իրենց անձնական ռեսուրսներով եւ իրենց մերձավոր շրջապատի հնարավորությունները օգտագործելով կազմակերպեցին այս նախաձեռնության անխափան աշխատանքը, եւ մինչ օրս դեռ մենք շարունակում ենք այդ գործունեությունը, բայց ինչպես նաեւ բոլոր ռեսուրսները, մեր ռեսուրսները սպառվելու շեմին, այսինքն արդեն գրեթե սպառվել են, եւ մենք նոյեմբերի 15-ից ծրագիրը հակելու ենք։